ճիշտն ասած, այն տպավորությունն է ստեղծում, թե մեր ժողովուրդը առավոտյան արթնանալով միայն երկու բանի մասին է մտածում. Յոլա գնալու և թե քաղաքական կազմակերպությունները, կուսակցությունները ինչ նոր բան կմոգոնեն, որտեղ կուղղեն մեր ժողովրդի հայացքը։ Բնականոն երևույթ է վերջինս, քանի որ շուտով, շատ շուտով կարնան արդեն մենք նախապատրաստվում ենք մեծ իրադարձության ընտրությունների և կուսակցությունները ամեն մեկը սկսում է իր տակտիկան մշակել, ոմանք ուսումնասիրություններ անում, ոմանք մրցակիցների ուժերն են ուսումնասիրում, նոր հնարքներ, պրոպագանդիստական նոր ձևեր, որպեսզի կարողանան տեղեր ապահովել իրենց համար ազգային ժողովում։ Հարգելի բարեկամներ, քանից սասել եմ, ես քաղաքական գործի չեմ և առավել ևս քաղաքական մեկնաբան չեմ, բայց որպես ակտիվ կենսառիթ ունեցող մարդ, որպես մտավորական, նայում եմ այս ամբողջ թողուբոհին և կցանկանայի կիսվել ձեր հետ ամենայն անկեղությամբ, թե ի վերջո ինչ շիլափլավ է եփում այսօր, ինչ է կատարվում այսօր։ Ահավասիկ հայկական վերածնունդը, նախկին օրինած երկիրը, հանկարծ զարմանալիորեն շատ միամիտ քայլ կատարեց, շատ լավ իմանալով դրա արձագանքը, սկսեց գյուղերում հաշվառել մարդկանց, ովքեր ավանդներ ունեն։ Հաշվառելը որն է, մարդկանցից պահանջում են նրանց ազնագրերը և նույնիսկ հարազատների մահվան վկայականները, ասելով, թե գիտեք, մենք հիմա շուտով կլուծենք ավանդների վերադարձման հարցը։ Նախասեմ, որ ոչ ոք իրավունք չունի մարդկանցից պահանջելու նրանց անձնագիրը, վկայականները, դա մի կողմ թողնենք, նաև ասեմ, որ դա մեծագույն բլեֆ է, որովհետև ի վերջո վաղուց ի վեր հաստատված օրենքով և կանոնակարգով այդ ավանդները վերադարձվում են համապատասխան խմբերի և այդ աղմուկը վերածնունդի, հայկական վերածնունդի այդ գրանցման աղմուկը այնքան երևի բարձրագույն եղավ, որ երեք արդեն համապատասխան նախարարությունը պարզաբանում տվեց, թե որ խմբերին և երբ է տրվելու, վերադարձվելու այդ ավանդները, որ խմբերին են միջև այսում տվել։ Սակայն մնաց այնուամենայնիվ ոմանց մեջ այն կարծիքը, թե նոր Մեսիա է հայտնվել և ահա հայկական վերածնունդը շուտով վերադարձնելու ավանդները։ Միջդեռ դա բարվականին ընտրություններից առաջ կազմակերպված քայլ էր, ձեռք գցելու մարդկանց ցուցակը, իմանալու ովքեր կան, ովքեր չկան, ինչու՞ չէ, հարգեղած դեպքում նաև մարդկանց սիրաշահելով ձայն կորզել նույնիսկ նրանց անունից, ովքեր արդեն այլևս այս կյանքում չկան։ Լուսավոր Հայաստանի մեր նորաթուխ կուսակցության պարագայում պատկերը բոլորովին այլ է։ Նրանք առայժմ, ինչպես ժողովուրդը կասեր, ներքին հարցերով, կազմակերպչական հարցերով են զբաղված և շատ լավ իմանալով մեր հայ ժողովրդի ավանդապաշտությունը, ազգապահպանության ինստինկտը, որ իրան մեջ կա, և լավ իմանալով իրենք եվրոպական այսպես կոչված արժեքներ են դավանում, նրանց մունետիկները սկսել են արդեն համացանցում այս կամ այն չափով խոսել, ներքաշել, փորձում են ներքաշել ոմանց, ուրեմն, բանավեճի, դարձյալ այդ արժեքների մասին, մոռանալով, որ ամեն ինչ իր ժամանակն ունի, կգա ժամանակ, երևի ես ձեզ հետ միասին կկիսվեմ նաև այդ արժեքների, լավ ու վատից թեև այդ մասին խոսք արդեն եղել է, և կուզենայի միայն այստեղ մի ուրիշ բան ասել, Եվրոպան ունի մշակութային հզոր, հրաշք, մեծ, աշխարհաստեղծ արժեքներ, այո, սակայն մենք այսօր գործ ունենք ոչ թե նրանց մշակութային իմիսարների հետ, այլ քաղաքական, որովհետև յուրաքանչյուր պետություն իր քաղաքականությունը այնուամենայնիվ կառուցում է այնպես, որ մյուսների նկատմամբ առավել շատ դոմինանտ ունենա, կարողանա բարոյալքի մյուսներին, պահպանելով իր լավը իր ժողովրդի համար։ Բարգավաճ Հայաստանի պարագայում բոլորովին այլ է։ Կարծես թե մենք սպասում ենք այն բանին, թե ինչպես ասում են ֆիլմի մեջ, որ ասում է հարսնացուն հյուսիսից, «Я своё мужское слово скажу», հիշում եք, ահա սպասում են Գագիկ Ծառուկյանը, եւ պետք է ասի «մուժկոյ սլովըն», արդյոք վերադառնում է կուսակցություն, թե չէ, եթե անգամ նա վերադառնա որպես կուսակցության լիդեր, եւ անգամ եթե չվերադառնա, մնա կուլիսներում, բայց այնուամենայնիվ ղեկավարի այդ կուսակցությանը կուլիսային մեթոդներով,
բոլորիս էլ պարզ է, որ բարգավաճը կգնա ընտրությունների երկրորդ տեղում գոնե լինելու, ոչ թե ասեմ գոնե, այլ հաստատապես, որ պետք է ձայները բաշխեն այնպես, որ ինքը դառնա երկրորդ ուժը մեր խորհրդարանում։ Վերջապես հանրապետական կուսակցությունը, իշխանական այս կուսակցությունը, որ ունի բավականին հզոր անդամներ 150 հազարից ավելի, հանկարծ մեզ զարմացրեց երկու բանով։ Առաջինը, այդքան հրաշալի կերպով կազմակերպված համագումարով, կազմակերպչական տեսակետից նկատի ունեմ կուսակցության ղեկավարի զեկուցմամբ և 7 խորհուրդներով։ Հիմա համացանցը վեր է լուծում այդ ամենը, երբեմն էլ բնական է, քննադատում է, հատկապես 7 խորհուրդների պահով, մոռանալով որի վերջո, հարգելի բարեկամներ, կուսակցության համագումար է և այն ինչ այդտեղ ասվում է, մանավանդ կուսակցության ղեկավարի կողմից, առաջին հերթին վերաբերում է իր կուսակիցներին, ոչ թե ամբողջ հանրապետությանը, թեև չթաքցնենք, այդտեղ նաև գործում է այն հին առասը, թե կուշ քեզ եմ ասում, բայց կուլա, դու լսիր, դատելով այդ զեկուցումներից, պետք է որ մենք հզոր առաջընթաց ունենանք, ես ասում եմ պետք է որ, որովհետև եղել են նաև վիճակներ, մարտահրավերներ, որոնք ամենալավ ցանկության, ամենաբուրըն ցանկության դեպքում անգամ խանգարել են մեզ դեպի լավը, դեպի բարին, դեպի բարեկեցությունը գնալու ճանապարին։ Եվ հետաքրքիր նորույթը հանրապետականների այն էր, որը նույնպես բավականին հիմա խոսակցությունների տեղ է տալիս, որ իբրև թե 7000 մարդ միանգամից ցանկություն է հայտնել անդամագրվելու կուսակցությանը։ Անկեղծ ասած, ես մի քիչ կասկածում եմ այդ իրավիճակի վրա, միևնույն ժամանակ էլ հավատում, որովհետև մեր այս տարում ամեն ինչ հնարավոր է և անհնար կարծեք թե ոչինչ չկա, բայց մտածելով թե ինչու հանգարծ այդ 7000 մարդը, որ մինչ այդ գուցե այլ կուսակցություններում էին կամ անկուսակցական էին, միանգամից որոշեցին մտնել կուսակցություն, մտածելու տեղ է տալիս և խորհելու բավականին, այսպես ասած, թեմաներ կան։ Նախ, եթե դա կապում ենք այդ 7000-ի նոր առնշանակ վարչապետի անվան հետ, դա նշանակում է, որ վարչապետը մտնում է հանրապետական կուսակցություն իր թիմով։ Դա ժամանակակից լեզվով ասած յուրահատուկ SMS է, ոչ միայն մեր ժողովրդին, այլև հենց կուսակցությանը, որ տեսեք, ես իմ թիմով եմ մտնում։ Այլ դեպքում, եթե դա չեն կապում վարչապետի անվան հետ այդ 7000-ի, ապա ուրեմն դա հետաքրքիր կերպով կազմակերպված այն հնարքն էր, որ ահա ընտրություններից առաջ մարդիկ կողմնորոշում են դեպի հանրապետական կուսակցություն։ Թեև թող ներվի ասեմ, որ եւ ոչ մի կուսակցություն թող հանկարծ վիրավորված չզգա, որ կուսանդամների ոգևորությունը, տվյալ գաղափարախոսությանը, դա լինի դաշնակցություն, օրինազերկիր, թե բարգավաճ Հայաստան, այդ անդամների գաղափարական կովվածությանը ես այդքան էլ չեմ հավատում։ Ահավասիկ մեր ունենք մի շատ հետաքրքիր փորձ, 70 տարի շարունակ ամբողջ երկիրը միակուսակցական էր, մի քանի սերունդ փաստորեն թրծվում էր այդ գաղափարախոսությամբ, և այնպիսի մի գաղափարախոսություն, որ հասարակ բանվորը, հասարակ գյուղացին նույնիսկ մեծ սիրով իրենց երեխային անվանում էին ոչ թե հայք, արշակ, գոր, հայկական ազգային արուներով, այլ կոմունար, Վիլիկ, Վլադիմիր Իլյիչ Լենին հապավումն է, Կարլեն, Մարքսի և Լենինի անունով, Կիմ, Կոմունիստական Ինտերնացիոնալ Միություն անվան հապավումն է և այլն, աթեիստ էին, բայց ահա պետք էր, որ հանկարծ ազգային որևէ մի փոքր խշդժություն լինի, մարդիկ վերագտնեն իրենց արյան կանչը, և պարզվեց, որ այդ հզոր կոմունիստական կուսակցության գաղափարակիրները նույնիսկ անմիջապես լքեցին այդ գաղափարը և վերադարձան իրենց ակունքներին։ Ես համոզված եմ, որ ահա այդ դեպքում էլ ոչ ոք թող չուրախանա, թե շատ անդամներ ունի կուսակցությունը, ավելի հզոր է, մյուսը թող չուրախանա, թե մարդ պոկեց, ինքն էլ է դառնում հզորների կողքին և այլն։ Սրանք ի վերջո նոր ժամանակների մեր 21-րդ դարի այն հնարքներն են, որ նպատակ ունեն միայն մի բանի, այնպես անել, որպեսզի ընտրություններից առաջ տեղ ունենալ իշխանություններում։ Վերջապես, այն տպավորությունն է իմ մեջ, որ բոլոր ընդդիմադիրները կարծեք թե օգնում են հանրապետական կուսակցությանը։ Ինչպես հիմա
հարց կառաջանա։ Բանն այն է, որ նրանցից եւ ոչ մեկը այն լոզունգի տակ, թե ձգտում են իշխանության, ավելի շատ ուզում են զգացվում են նրանց աշխատավություն, ոչ թե նրանք իշխանության են ձգտում, այլ ուզում են այդ իշխանությունից մի փոքր մաս տանել, լինել իշխող կուսակցության կողքին։ Այլապես ինչպես բացատրել այսքան կուսակցությունների առատությունը, այդ մասին քիչ հետո մենք խոսենք։ Ինչ է, բոլորին էլ թվում է, թե հիմա կդառնան իշխող կուսակցություն։ Այս ամենի մեջ իհարկե դաշնակցությունը հետաքրքիր դիրքավորում ունի, որը դեռ այն գլխից է գալիս։ Նրանք շատ լավ պատկերացնում են, որ մեր օրերում այս հզոր երկիրների բախումների մեջ ոչ մի հզոր երկիր թույլ չի տա, որպեսզի ազգային, այն էլ սոցիալիստական կուսակցությունը որևէ մի փոքրիկ երկրում դառնա իշխանություն։ Այդպես չէ՞ միթե։ Ինչպես կարող են հանկարծ հզորները թույլ տալ, երբ որ կոմունիստական կուսակցության այդ սոցիալիստական, այսպես ասեմ, գաղափարները ետ մղեցին, երբ որ ամեն ինչ անում են ազգային հետ քայքայելու համար եւ եվրոպական արժեքներով եւ ռուսական նորամուծությունները եւ այլն, հանկարծ թույլատրեն, որ ազգային ինչ որ մի կուսակցություն իշխանության գա։ Եվ ահա դաշնակցությունը ինձ թվում է, որ շատ ճիշտ մարտավարություն ունի, այսինքն լինելով ազգային կուսակցություն պահպանում է բոլոր այն արժեքները, որը յուրահատուկ են մեր ազգին, եւ իշխանությունում բավարարում է իր որոշակի տեղով։ Ասացի արդեն, Բարգավաճ Հայաստանը երկրորդ տեղի, ասենք, հայտ է ներկայացնում, բայց ահա նախկին օրինաց այսօրվա հայկական վերածնունդը ամեն կերպ աշխատում է երրորդում լինել, երրորդ տեղում լինել, եւ բնական է, որ նրա ձեռքին խաղաթղթեր կան այս կամ այն հարցում, եթե նա իրեն, այսպես ասեմ, դիվանագիտորեն ճիշտ դրսևորի իշխանական կուսակցության առջև, ապա թերևս կարողանա երևելի տեղեր ունենալ ազգային ժողովում։ Հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում Լուսավոր Հայաստանի պարագայում։ Գիտեք, երբ որ այսպես նայում ենք, կար ժամանակ, որ իշխող կուսակցությունը այսպես անտեսում էր եւ կացան էր տալիս Վիկտոր Դալլաքյանին դեպի ազգային ժողով, չնայած նրան, որ նա ընտրությունների ժամանակ Բերանը եկած նասում էր իշխող կուսակցության եւ նրա ղեկավարի հասցեին։ Հետո պարզվեց, որ նա դառնում է հանրապետական։ Ինձ թվում է, որ այստեղ մի ուրիշ խաղել է գնում, որ Լուսավոր Հայաստանը, որ արդեն իսկ այն կացանի տերն է, որը նախկինում պատկանում էր Վիկտոր Դալլաքյանին, նոր ձևի ինչ-որ հնարք է սկսել, որովհետև իրենք էլ շատ լավ գիտեն, որ չեն կարող իշխող կուսակցություն լինել առայժմ, գոնե առաջիկա տարիներին, ապա պետք է տեղ ունենան։ Եվ ահա խաղի կանոնները թելադրում են նրանց, որ այսօր եվրոպական արժեքներ դավանելով գան ազգային ժողով։ Գիտեք, դա ինչ որտեղ ձեռնտու է նաև իշխողներին։ Չէ, որ Եվրոպային պետք է մենք ցույց տանք, որ մեր մոտ ժողովրդավարություն է, ահավասիկ այսպիսի մի կուսակցություն, տեսեք, որ իշխանությունում կա։ Այսինքն, թվում է, թե արդեն իսկ տեղերն ու դերերը բաշխված են։ Հարց է առաջանում, բայց ժողովուրդը, այս խեղճ ժողովուրդը գլուխը ո՞ր քարին տա, ո՞ր կողմնայի, երբ որ միշտ ասում ենք ճշմարիտ ընտրել, ձայն տալ արժանավորին եւ այլն եւ այլն։ Մինչև ժողովրդին ասելը մի բան է։ Այսօր Հայաստանում գրանցված են 79 կուսակցություններ եւ 10 կուսակցությունը դեռ հերթագրված է արդարադրության նախարարությունում, որպեսզի ուրեմն կուսակցության գործնեայության թույլտվություն ունենա։ Դուք պատկերացնում եք, դա ինչ հետաքրքիր շքերթ է։ Միայն լոռու օրինակով ասենք, եթե լոռում այսօր պաշտոնապես բնակվում է 225,000 մարդ եւ մենք ունենանք լոռում 89 կուսակցությունների կազմակերպություններ, ապա ընտրությունների ժամանակ յուրաքանչյուր կուսակցություն, եթե հավասար բաշխել ունենք, 2500 ձայն է տանելու ժողովրդից։ Իսկ եթե հաշվի առնենք, որ 225,000 բնակության մեջ կան երեխաներ, ընտրության իրավունք ունեցող հասակ չունեցողներ, ապա ստացվում է, որ ամեն մի կուսակցություն, եթե համամասնական օրինակ ունենք, 842 ձայնով պետք է բավարարված զգա։ Այսինքն սա դառնում է մի ուրիշ տեսակի կատակերգություն։ Այս փոքր երկրում փաստորեն 89 կուսակցություն ինքնին զավեշտական է։ Ուրեմն դարձյալ գալիս ենք այն բանին, որ ամեն մեկը, երբ որ ուզում է ինչ որտեղ իշխանության աչքի առջև հայտնվել, տեսեք, ես էլ եմ մարդ, ինձ էլ հաշվի առեք, կուսակցություն է ստեղծում կամ սկսում է իր ուղին գտնել
Այսօր ես քննադատում եմ վաղը գործընկերներ լինելու ցավը տանեմ, հանկարծ չնեղանաս ու գնում է խաղը։ Կանք ժողովրդին։ Հարգելի բարեկամներ, նույնիսկ հզոր երկրները, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան, կանք Ամերիկայի Միացյալ Նահանգներին, պրեզիդենտների փոխվելով, կարծեք թե նրանք արտաքին քաղաքացիությունը ոչինչով չի փոխվում։ Մնում է նույն աշխարհակալ պետությունը, նույն այն պետությունը, որ ամենտեղ կարող է պատերազմ հրահրել։ Ռուսաստանում նույնպես, այսինքն այդ ղեկավարությունը երկրի, եթե անգամ փոխվում է դեմոկրատիզ, հանրապետական, լիբերալ եւ այլն, իշահ իրենց պետականության են գործում եւ աշխատում են այս կամ այն շապով ժողովրդի համար բարեկեցիկ վիճակներ ստեղծել։ Այնպես որ հույս կապել, թե այս կամ այն կուսակցությունից հետո պետք է երկրի վիճակը միանգամից լավանա եւ նրանք իրենց խոստումները կատարելու են, ամենևին սխալ է։ Բոլորովին սխալ կլինի։ Ահա ինչու ես ուզում եմ ասել, այս փոքրիկ երկրում, ով էլ որ լինի մեր առաջիկա իշխանության գլուխ, պետք է ունենա ճկուն դիվանագիտություն, կարողանալու պահպանելու այն, ինչ որ գոնե այսօր ունենք, պահպանելու Ղարաբաղի հաղթանակը, պահպանելու եղածը, ձգտելու, որպեսզի ճանապարհներ ունենանք։ Այլ կերպ հնարավոր չէ, որովհետև ապրիլյան քառորիանն էլ ապացուցես, երբ որ քո ազգը, քո երկիրը վտանգի տակ է, մի կողմ են մղում բոլոր տեսակի կուսակցական շահախտությունները եւ մենք միամուր կերպով նետվում ենք մեր հող հայրենին պաշտպանելու համար։ Այսքանից հետո դարձյալ հարց է գալի, բայց ժողովուրդը, եթե այսպիսի վիճակ է, ճանապարհները փակ են, ուրախանում ենք, որ կարող է հիմա տարանցիկ ճանապարհ ունենանք Պարսկաստանով, անընդհատ մենք պատերազմական վիճակի մեջ ենք, ի՞նչ է տեղի ունենալու։ Ես ուղղակի կուզենայի ասել, իմ սիրելի, շատ սիրելի ժողովուրդ, պարզապես մենք լայն իմաստով պատկերացնելով իրավիճակը, պետք է ընտրենք միշտ, սովորաբար ասում են, ոչ թե չարիքի փոքրագույնը, այլ բարեկի առավելագույնը։ Իսկ միջ այդ հարկավոր է, ինչպես Սայատնովանը ասում, լավ մարդներն է գլուխն պահե աշխարհումս այդ տիպարով, պատվարժան կերպով։ Միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։